Դերասանուհի Էմմա Մանուկյանի հեռուստատեսային նախագծերը արդեն տարիներ շարունակ է, ինչ հաջորդում են մեկը մյուսին։ Այս ընթացքում Էմման հեռուստատեսային դադար գրեթե չի ունեցել, նույնչափ զբաղվածություն դերասանուհին ունի նաև թատրոնում։ Եվ ինչպես ինքն է նշել իր տարբեր հարցազրույցների ընթացքում, իր մոտ չի ստացվում համատեղել ընտանեկան կյանքը և աշխատանքը, և գրեթե միշտ տուժում է կենցաղը։ Դերասանուհին խոստովանել էր, իրեն շատ է օգնում մայրը, ինչպես նաև սկեսուրը։ «Ես ունեցել եմ շատ անհոգ ու ուշադրությամբ լի մանկություն, որովհետև միակ երեխան եմ։ Պապայիս ու մամայիս միակ աղջիկն եմ, ինձ շատ սեր են տվել, հոգատարություն, մամաս չի աշխատել, ինչ ես ծնվել եմ, մամաս աշխատանքը դրել է մի կողմ ու իր միակ աշխատանքը եղել եմ ես։ Ինքը միայն զբաղվել է ինձնով։ Ես իմ ծնողների միակն եմ ու դա շատ մեծ ուժ է տալիս, որ գիտես, որ կան մարդիկ, ովքեր ապրում են քեզնով, քո մի քայլով, քո բարի լույսով ու բարի գիշերով։ Ես անսահման երջանիկ, հոգատար, պայծառ մանկություն եմ ունեցել։ Չեմ հիշում՝ ես փոքր ժամանակ ինչ էի երազում, ընտրեցի այս մասնագիտությունը, որովհետև մանկությանս երազանքը թափառելն էր։ Մտածում էի, որ երբ մեծանամ, իմ կյանքը պիտի անցնի ճանապարհներին, պիտի շրջագայեմ ու ամբողջ աշխարհը տեսնեմ։ Մտածում էի՝ ամենաշատը շրջագայում են դերասանները, դրա համար էլ ընտրեցի այս մասնագիտությունը։ Ես շատ համբերատար մարդ եմ, անսահման լռող, շատ սիրող, իմ զգացմունքները դժվար արտահայտող, համակերպվող եմ։ Երբեմն տղամարդու համար այդպիսի կնոջ հետ ապրելը շատ ավելի բարդ է լինում, որովհետև հեշտ է այն մարդու հետ, ով միանգամից արտահայտում է այն, ինչ զգում է, իսկ այն մարդը, ով անընդհատ լռում է ու չես հասկանում՝ ինչ է զգում, դժվար է։ Ճիշտ պահին լռելը կյանքում գոյատևելու իմ բանալին է։ Ես կյանքում անընդհատ կուտակում եմ էմոցիաներս ու արտահայտում եմ բեմում։ Անընդհատ լռելով երբեմն լինում է չհասկացված լինելու զգացողություն, բայց ես գիտեմ դրա գինը։ Միակ ցանկությունը, որ ես ունեմ իմ շրջապատից, սերն է, ուրիշ ոչինչ ես չեմ ակնկալում»։ Խոսելով հեռուստասերիալներում և թատրոնում իր կերտած դերերի մասին՝ Էմման նշել էր. «Երկու տեղում էլ ունեմ աշխատանքներ, որոնք ինձ համար շատ կարևոր են և որոնք շատ սիրում եմ։ Ես չեմ կարող ասել, որ իմ հեռուստանախագծերը դրանք ուղղակի աշխատանքներ են։ Կան կերպարներ, որոնք շատ սիրում եմ, շատ սիրով եմ աշխատել ու մինչև հիմա էլ այդ օրերը հաճույքով եմ հիշում։ Այն դերասանի համար, ով աշխատում է թատրոնում և դա իր հիմնական աշխատանքն է, դա իր տունն է։ Դու թատրոնում տանն ես ու թատրոնին էլ վերաբերվում ես որպես քո օջախի, իսկ նախագծերը ուղղակի անձնական հյուրախաղերի պես մի բան են, այսինքն՝ միշտ նոր մարդկանց ես հանդիպում, նոր խաղընկերներ ես ձեռք բերում, իսկ թատրոնը քո ընտանիքն է, քո խաղընկերները գրեթե միշտ նույնն են ու իրենց ճանաչում ես, այնտեղ լրիվ ուրիշ էներգիա է, լրիվ ուրիշ հարաբերություններ են, իսկ նախագծերում ժամանակավոր ինչ-որ կապի է նման։ Նախագիծը երբ քեզ առաջարկում են, չգիտես վերջում ինչ է լինելու, դա ինչ-որ կույր ճանապարհ է, այսինքն՝ դու սկսում ես ճանապարհը, բայց չգիտես հանդիսատեսը դա ոնց կընդունի։ Ես իմ առաջ միշտ իրատեսական նշաձողեր եմ դնում այսօրվա իրավիճակից ելնելով։ Ես իլյուզիաներով չեմ ապրում։ Հասկանում եմ, փոքր երկրում եմ ապրում, փոքր ինդուստրիայով ու ֆինանսով, ուղղակի իմ աշխատանքը շատ եմ սիրում և ուզում եմ զբաղվել իմ աշխատանքով»։ Մի առիթով Էմման նաև խոստովանել էր, որ ինքը հակված է դեպրեսիաների և այդ վիճակում չհայտնվելու համար իրեն անհրաժեշտ է անդադար աշխատել։ «Ամեն ինչը ինձ բերում է դեպրեսիայի, ես շատ հաճախ եմ ունենում դեպրեսիաներ տարբեր տևողությամբ, այդ հոգեվիճակը ինձ մոտ մշտական է։ Ես շատ հարմարվող մարդ եմ և իմ այդ հարմարվողականությունը երբեմն կարող է ի վնաս ինձ աշխատել։ Ես ապագայի հանդեպ շատ մեծ վախ ունեմ։ Երբ դու ունես երեխա, դու քո մասին էլ այդքան չես մտածում, քո բոլոր վախերը կապված են երեխայի հետ, ունես երեխային պաշտպանելու խնդիր։ Դրանք աբստրակտ վախեր չեն, երբեմն խուճապային գրոհներով ու հիվանդություններով են արտահայտվում»։ Դերասանուհին անկեղծացել էր նաև ու ասել, որ ինքը մտածել է երկրից հեռանալու մասին, սակայն ամաչել է ամուսնուց՝ Վիլենից, քանի որ նա գնացել է պատերազմ ու պաշտպանել իր ընտանիքը։ «Ես գիտեմ, թե ոնց է դրան վերաբերվում Վիլենը, ինչ արժեքներ ու հայացքներ ունի ինքը, դրա համար այդ թեման մեր տանը փակ է։ Ես դա բարձրաձայնելու իրավունք չունեմ երբեք, դա իր համար անընդունելի է ու ես չեմ կարող այդ հարցում իր հետ հաշվի չնստել։ Դրանք ավելի շատ իմ մայրական վախերն են, ինքը այնքան վստահ է, որ կարող է իր ընտանիքը պաշտպանել ու պաշտպանել է, ու ես անկեղծ ամաչում եմ իր հետ դրա մասին խոսել։ Պատերազմը մեր կյանքում շատ բան է փոխել։ Երբ պատերազմը մը մտավ իմ փոքր ընտանիք, ինքը այնքան բան փոխեց, և ամենատարօրինակը այն է, որ ես միշտ մտածել եմ, թե պատերազմն իր հետ բերում է միայն փլուզում, միայն քանդում է, բայց իմ ընտանիքում պատերազմը շատ բան նորից կառուցել է, մեզ միավորեց կորցնելու վախը։ Մենք շատ փոքր տարիքից ենք իրար ճանաչում, և գալիս է մի պահ, որ շատ անհոգ ես դառնում նրա մեջ, ինչ ունես։ Ու այդ ամենը վերաարժևորելուց հետո անգամ ամաչում ես այդ անհոգության ու անփույթ վերաբերմունքի համար, որ ունեցել ես այդ ամենի հանդեպ։ Պատերազմից 3 օր էր անցել, երբ Վիլենը գնաց կամավոր։ Սարսափելի օրեր էին թե իմ համար, թե իմ աղջկա համար, որովհետև ինքը բավականին մեծ էր ու ամեն ինչ շատ լավ հասկանում էր, ու մենք փորձում էինք իրար խնայել, չէինք խոսում ընդհանրապես դրա մասին, բայց անցանք այդ փորձությունը։ Ինքը պատերազմի ավարտից 2-3 ամիս հետո նոր վերադարձավ տուն, փառք Աստծո, առողջ։ Երբ ինքը զանգեց ու ասաց, որ հաջորդ օրը գալու է, ես ամբողջ գիշեր չկարողացա քնել։ Հաջորդ օրը ես դուռը բացեցի ու հասկացա, որ իմ առաջ լրիվ ուրիշ մարդ է կանգնած։ Մենք անգամ չենք գրկել իրար, մտա իմ սենյակ ու երկար ժամանակ չէի կարողանում դուրս գալ։ Ես նայեցի նրա աչքերի մեջ ու հասկացա, որ այդ ամիսները մեզ իրարից շատ հեռու են շպրտել։ Ես չեմ ունեցել ոչ մի դերակատարում իր վերականգնման մեջ։ Մեր միջև ոչ թե անձնական անհամաձայնությունների շրջափուլ էր, այլ աշխատանքով տարվելու։ Ժամանակ չկար իրարով լինելու։ Անընդհատ ես իմ աշխատանքով էի, ինքը՝ իր։ Ու հենց պատերազմի ժամանակ ես հասկացա, թե ինչ էի անում։ Իմ ժամանակը իրեն չեմ նվիրել, մտածում էի, եթե ինքը չլինի, ես ինչ եմ անելու։ Ես շնորհակալ եմ Աստծուն, որ ինքը ինձ հնարավորություն տվեց այդ սխալը ուղղելու։ Ես կարծում եմ, երկարակեցության գաղտնիքը դրա մեջ է։ Դու քեզ չպիտի փաթաթես դիմացինի վզին և ոչ էլ հակառակը։ Եթե միասին եք ապրում, դա դեռ չի նշանակում, որ ձեր ամեն ինչը պիտի լինի միասին։ Դու պիտի ունենաս քո տարածքը, ինքը՝ իր, իրար պետք է հանգիստ թողնել։ Եթե իրար հանգիստ եք թողնում, կարող եք հավերժ միասին ապրել։ Ամեն զույգ պետք է գտնի իր ֆորմուլան։ Կարծում եմ, հիմա դա շատ մեծ խնդիր է, դրա համար են հիմա հաճախ բաժանվում, որովհետև կարծրատիպերով են մոտենում զույգի հետ հարաբերությանը։ Ի դեպ, խոսելով իր ամուսնության մասին՝ դերասանուհին պատմել էր. «Ես շատ փոքր տարիքում եմ ամուսնացել, 21 տարեկան էի, երբ ամուսնացա։ Ավարտեցինք թատերական ինստիտուտը, ես ու ամուսինս նույն կուրսում ենք սովորել ու չորրորդ կուրսը ավարտելուց 2-3 ամիս անց մենք միանգամից ամուսնացել ենք։ Այդ ժամանակ ես այնքան փոքր էի, այնքան անգիտակից էի, ոչինչ չէի հասկանում ընդհանրապես, պատրաստ չէի ամուսնական կյանքի ու երբ հետ եմ նայում, հասկանում եմ, երևի դա ամենաճիշտ ժամանակն է ամուսնանալու համար, երբ ընդհանրապես պատկերացում չունես, ինչպիսին պետք է լինեն կին-տղամարդ հարաբերությունները, ինչպիսին պիտի լինի ընտանիքը։ Այդ բնական բնազդային առաջին հիմքի վրա կազմված ընտանիքները երևի թե ամենաամուրն են։ Իսկ երբ հասունանում ես, դու ունես քո պահանջները ու սկսում ես դիմացինիդ տեղավորել պահանջներիդ սահմաններում, գործը բարդանում է, իսկ երբ ամուսնանում եք փոքր տարիքում, սկսում եք միասին մեծանալ, հասունանալ, մասնագիտության մեջ կայանալ, այս ճանապարհը շատ ավելի միավորում է մարդկանց։ Ես կստեմ, եթե ասեմ, որ իմ ընտանեկան կյանքը միշտ հարթ, գեղեցիկ ու ինստագրամյան է եղել։ Բազմաթիվ փորձություններով ենք անցել ես ու ամուսինս, բայց այսօր, երբ ես վերլուծում եմ մեր հարաբերությունները, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ մենք նոր ենք ծանոթացել, իրար մասին դեռ շատ բան չգիտենք, այդ հարաբերությունները չեն հնանում։ Ճգնաժամերը ավելի շատ լինում են արտաքին պատճառներով, քան թե ներքին, ոչ թե մենք իրար հետ ենք խնդիրներ ունենում, այլ կյանքն է մեզ փորձությունների ենթարկում, իսկ երբ իրար հետ ենք խնդիրներ ունենում, մի որոշ ժամանակ իրար հանգիստ ենք թողնում, երբեմն խոսում ենք դրա մասին շատ երկար, երբեմն վիճում ենք ու կռվում։ Էմմայի ամուսինը ոլորտից է ու դերասան, և անդրադառնալով թեմային, թե ինչպես է ամուսինը վերաբերվում իր մասնագիտական ուղուն, Էմման նշել էր. «Հենց սկզբից, երբ որոշեցինք, որ պետք է ընտանիք կազմենք, դա եղել է առաջին, վերջին և միակ պայմանը, որ ես իր առաջ երբևէ դրել եմ։ Ես ասել եմ, որ պետք է զբաղվեմ իմ գործով, դա միակ բանն է, որից ինձ դու չպետք է զրկես, ու ինքը միանգամից այդ պայմանն ընդունել է։ Ես վստահ եմ, որ եղել են պահեր, որ ինքը հոգնել է իմ այդ ամեն ինչից։ Բաց տեսարաններն ու համբույրի տեսարանները երբեք քննարկման առիթ չեն դարձել։ Ինքը շատ լավ գիտի, որ դա աշխատանք է։ Եթե դու ինչ-որ մեկի հետ խաղում ես, պարտադիր այդ մարդու հանդեպ պետք է ունենաս համակրանք, այլապես քեզ չեն հավատա։ Ես խանդում եմ, սարսափելի, ես տեսարաններ եմ սարքում, գոռում եմ, ես անտանելի եմ խանդում, իսկ ինքը չի խանդում, ինքը երբեմն ծիծաղում է, երբեմն թողնում գնում է, գոռում է, նայած ես ինչ հոգեվիճակի մեջ եմ։ Խոսելով դստեր մասին՝ Էմման նշել էր, որ նա էլ իր և իր ամուսնու նման լուռ է և սովոր է իր խնդիրները ինքնուրույն հաղթահարել։ Իրականում ես չէի մտածում, որ երեխա մեծացնելը նման բարդ բան է։ Ես հիմա եմ հասկանում այն աշխատանքը, որ մեր ծնողները մեզ հետ տանում են։ Ես չգիտեմ ոնց են դաստիարակում, երևի միայն օրինակով։ Մեր կենցաղավարությամբ, պահվածքով ու զրույցներով։ Ինքը պապային ավելի շատ է սիրում, նրա հետ ավելի շատ է կապված, ավելի ազատ է նրա հետ։ Ես չեմ կարող ասել, որ շատ ժամանակ եմ իմ երեխային տրամադրում։ Իհարկե, ես կուզեի ավելի շատ ժամանակ տրամադրել, մենք ուղղակի փորձում ենք լրացնել։ Մենք երեքով շատ քիչ ենք լինում, որովհետև գրաֆիկը համատեղելը դժվար է շատ, բայց փորձում ենք հնարավորինս այնպես անել, որ իրեն մենակ չզգա։ Ավելի շատ Վիլենն է ժամանակ տրամադրում երեխային։ Ես այնքան երջանիկ եմ, որ երբեմն մտածում եմ, արդյոք արժանի եմ, որ այդքան շռայլորեն ինձ տրվում է, նշել էր դերասանուհին։